Հայաստանում անձի ֆունկցիոնալության գնահատման բարեփոխումն իր թվային գործիքով e-disability համակարգով դիտարկվում է որպես լավագույն փորձ եւ ունի այլ երկրներ արտահանվելու հեռանկար։ E-disability համակարգը, որը շատ կարևոր նշանակություն ունի, ուրեմն հաշմանդամություն ունեցող անձանց, այսպես կա սոցիալական փորձակնության ֆունկցիաների փորձակնության թափանցիկ եւ արդյունավետ իրականացնում ապահովելու համար եւ այս գործիքի զարգացման պրոցեսներում մեծապես աջակցել է Ասիական զարգացման բանկը 2021-ին ֆունկցիոնալության գնահատման մասին օրենքի ընդունումից հետո բժշկասոցիալական փորձակնությունը Հայաստանում փոխարինվեց անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգով, համալիր փորձակնության ենթարկելով եւ անհատական ծառայություն առաջարկելով քաղաքացուն։ E-disability-ն եւս այս բարեփոխման արդյունքն է։ Հնարավորություն է տալիս քաղաքացիներին օնլայն լրացնել դիմում, դիմել անձի ֆունկցիոնալության գնահատման համար, ամբողջ գործընթացը իրականացվում է թվային միջավայրում։ Համակարգը գործարկվել է այս տարվա փետրվարից, մինչև տարեվերջ դրանից շուրջ 11000 քաղաքացի կօգտվի։ Բավականին արդյունավետ կարող են գնահատել, որ աշխատել է, որ եւ կրճատվել են մի շարք բյուրոկրատական գործընթացներ, թթային շրջանառության որոշակի պրոցեսներ, որը հեշտացրել է ինչպես մասնագետների գնահատողների աշխատանքը, այնպես էլ մեր շահառուների, ուրեմն, կյանքն է թեթևացրել։ Հարթակը ոչ միայն քաշքշուկից է ազատում, այլև կոռուպցիոն ռիսկերից։ Մինչև վերջին պահը ունենալով բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, փորձագիտական խումբը չգիտի քաղաքացու ով լինելը։ Այս ամենը հնարավորություն է տալիս հնարավորինս թափանցիկ իրականացնել ողջ գործառույթը եւ վերջում որոշումը կայացվում է ավտոմատ բժիշկների մուտքագրած տվյալների հիման վրա փորձակնությունից հետո, սակայն բժիշկները դեռևս չգիտեն վերջնական արդյունքը եւ միայն վերջնական որոշման կայացումից հետո քաղաքացին եւ հանձնաժողովի անդամները հավասար ժամանակահատվածում իմանում են վերջնական որոշման արդյունքը։ Բացի նրանից, որ որոշվում է, թե անձը որքանով է ֆունկցիոնալ, նրան տրվում է նաև ծառայությունների անհատական ծրագիր, հնարավորություն իմանալու պետական աջակցության որ ծրագրերն են հասանելի անվճար, մասնակի փոխհատուցմամբ կամ որպես խորհրդատվություն։ E-disability-ն սոցիալական ներառումը ապահովող շատ կարևոր գործիք է, որի ստեղծմանը մենք նույնպես աջակցել ենք։ Համակարգի հաջող գործարկումը մեծ հետաքրքրություն է առաջացրել։ Տարածաշրջանային մյուս երկրները նույնպես մտածում են այս գործիքի ներդրման մասին։ Սա պետական թվային հարթակների GovTech-ի ոլորտում Հայաստանը վերադիրքավորում է որպես սոցիալական պաշտպանության բնագավառի առաջատար։ Այն մեծ հետաքրքրություն է առաջացրել Սեուլում իրականացրած միջոցառման շրջանակներում, երբ հեռավոր ասիական երկրներին մենք ներկայացնում ենք այս հարթակը, եւ այս գործիքը հիմա այսօր դիտարկվում է հետագայում այլ երկրներում ներդնելու, այլ երկրներում որպես լավագույն փորձ ներկայացնելու հարթակ։ Այսօր աշխատաժողովի ընթացքում նպատակ ունեն գործիքն ավելի բարելավել, ինչից հետո հայկական հաջողված փորձը որպես լավագույն օրինակ կներկայացվի այլ երկրներին։ Ռոզա Խաչատրյան, Արամ Հարությունյան, Լուրեր։